Հայաստան օրերի եղանակային կանխատեսումներով երկրի եղանակն է եթերում, բարև ձեզ։ Մեր երկրում շաբաթ առանձին շրջաններում սպասվում են կարճատև տեղումներ, տեղտեղ հնարավոր է նաև կարկուտ, իսկ իրակին առանց տեղումների կանցնի, օդի ջերմաստիճանն աստիճանը բարձր կբարձրանա 3-ից 5 աստիճանով։ Շաբաթ Շիրակում և Կոտայքի լեռներում հնարավոր են տեղումներ, 25-ից 27 աստիճան տաքություն կդիտվի։ Կոտայքի նախալեռներում ավելի տաք է, սպասվում է 31-ից 33 աստիճան։ Գեղարքունիքում անձրևային եղանակ է կանխատեսվել, 22-ից 26 աստիճան տաք կլինի։ Լոռում և Տավուշում տեղումները կշարունակվեն, ջերմաստիճանը կդատանվի 25-ից 32 աստիճանի միջակայքում։ Արագածոտնի լեռնային շրջաններում եղանակն անձրևային է, իսկ նախալեռներում արևոտ, 23-ից 26 աստիճան տաք կլինի։ Արարատում և Արմավիրում ջերմաստիճանը կհասնի 36-ից 38 աստիճանի։ Վայոցների լեռներում և Սյունիքի նախալեռներում հնարավոր են տեղումներ, 24-ից 30 աստիճան տաք կլինի։ Իսկ Վայոցների նախալեռներում և Սյունիքի հովիտներում ջերմաստիճանը կդատանվի 34-ից 38 աստիճանի միջակայքում։ Արցախում ևս առանց տեղումների եղանակը պահպանվում է, 32-ից 37 աստիճան տաքություն է սպասվում։ Երևանում շաբաթ երեկոյան ժամերին քաղաքի առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև, իսկ կիրակի առանց տեղումների կանցնի։ Գիշերը կանխատեսվել է 20-ից 22, ցերեկը 35-ից 37, երեկոյան 27-ից 29 աստիճան տաքություն։ Եղանակից այսքանը, այժմ ծանոթանանք այլ լուրերի։ Հարավային Եվրոպան դեռևս տարապում է ծայրահեղ շոգից, որը շրջաններում ջերմաստիճանը շարունակում է տատանվել 42-ից 50 աստիճանի սահմաններում։ Մարդիկ շոգի դեմ պայքարելու տարբեր միջոցներ են գտնում, իսկ մասնագետները շարունակում են հորդորել, խուսափել արևի ուղիղ ճառագայթներից և հնարավորինս շատ ջուր օգտագործել։ Հունաստանում էլ կատաղի անտառային հրդեհներն են մոլեգնում, որոնց դեմ հրշեջների պայքարը դեռ հաջողություններ չի գրանցում։ Բարձր ջերմաստիճանն էլ իր հերթին բարդացնում է իրավիճակը։ Մինչ հարյուրավոր հրշեջներ պայքարում են կրակի դեմ, օդերևութաբանները հանգստյան օրերին կանխատեսում են ջերմաստիճանի բարձրացում 5-ից 7 նիշով։ Հաջորդ լուրը կհետաքրքրի ճարտարապետությամբ և դիզայնով հետաքրքրվող մարդկանց։ Դուբայում մեկնարկել է ապագայի տուն մրցույթը։ Տեղի կառավարության հետ միասին ժյուրին փնտրում է նորարարական նախագծեր թարմացնելու ներկայիս առաջարկները տեղի բնակիչների համար, դրանք դարձնելով առավել ժամանակակից և համապատասխան տեղի ճարտարապետությանն ու գեղագիտությանը։ Հաղթող հայ տերը կներկայացվեն Դուբայի կառավարությանը շինարարության համար, ինչպես նաև կստանան 250,000 եվրո մրցանակային ֆոնդի մասնաբաժին։ Մրցույթը բաց է բոլորի համար, մասնագիտական որակավորում չի պահանջվում։ Դիզայնի առաջարկները կարելի է մշակել ինչպես անհատապես, այնպես էլ խմբերով։ Հաղթողները հայտնի կդառնան նոյեմբերի 30-ին։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը։ Կհանդիպենք երկուշաբթի, խաղաղ և դրական հանգստյան օրեր բոլորիս։